당신 뭐? Հրապարակում են որոշման ներդրական իրենց մասը։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը, նախարարության դատավորների բեկը, քարտուղարության ժառանգության մասնակցությամբ մեղադրողներ Բաղդասարյանի, Պետրոսյանի, տուժողների իրավահաջորդներ, Հարությունյանի, Վարդումյանի, Հարությունյանի, Կուլարանի, Պարմանյանի, Բաղդասարյանի, Հովանեսյանի, տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչներ Երգորյանի, Խաչատրյանի, տուժողներ Վարդանյանի, Եղիազարյանի, Մարգարյանի, Երևանի, Նահապետյանի, Իսկանդարյանի, Ենոքյանի, Պապլանի, Հայրապետյանի, Գրիգորյանի, Գևորգյանի, Բազարյանի, Նահապետյանի, Բազարյանի, Հարությունյանի, Ավաչյանի, Կետիկյանի, Ղազարյանի, Անտոնյանի, Բարսեղյանի, Հովանեսյանի, Խաչատրյանի, Համամջյանի, Դավթյանի, Տուժողների ներկայացուցիչներ Սաֆարյանի, Վարագյոզյանի, Ավետիսյանի, Պաշտպաններ Ալումյանի, Խուբերյանի, Օբերյանի, Սահակյանի, Վարդևանյանի, Պետրոսյանի, Մերժումյանի, Պողոսյանի, Ալեքսանյանի, Գևորգյանի, Անվաստանյանի, Քոչարյանի, Օհանյանի, Խաչատուրովի, Գևորգյանի, Տատմանիշ, Պողոսյանի. 2019 թվականի սեպտեմբերի 17-ին քաղաք Երևանում դրամբաց դատական նիստում քննության առնելով Բոլդեր Ցետրակի, Քոչարյանի պաշտպաններ Հովանես Խուբերյանի և Արամ Օրբելյանի միջնորդությունը Հոգրծ է տրակի Քոչարյանի նկատմամբ ընտրված կապանով միջոցն անհապաղ վերացնելու վերաբերյալ։